Մենք հաճախ ենք տեսնում, թե ինչպես են Կարմիր խաչի խորհրդանշանով մեքենաներն ընթանում Հայաստանի տարբեր ճանապարհներով, հայտնվելով նույնիսկ ամենահեռավոր համայնքներում, բերելով հույս եւ օգնություն։ Իսկ Կարմիր խաչի համազգեստով կամավորներն ու աշխատակիցները տարբեր բնույթի գործունեություն են իրականացնում ամենախոցելիներին աջակցելու համար։ Եկեք մեկ օր անցկացնենք հայկական Կարմիր խաչի աշխատակիցների ու կամավորների հետ, տեսնելու թե ինչպես է իրականացվում մարդասիրական առաքելությունը, թե որքան ջանք է գործադրվում նույնիսկ մեկ փաթեթ օգնությունը կամ որ ամենակարևորն է, մարդկային ջերմությունը տեղ հասցնելու համար։ Սկսենք Տավուշից, որտեղ հայկական Կարմիր խաչը շատ ակտիվ գործում է արդեն երկար տարիներ։ Այստեղ մշտապես կազմակերպվում են առաջին օգնության դասընթացներ սահմանամերձ գյուղերի բնակիչների, այն քաղաքապաշտպանության թիմերի, համայնքների ուսուցիչների, Տավուշի մարզային հրշեջ փրկարարական ջոկատների, 22 սահմանամերձ համայնքների բուժկետերի եւ ամբուլատորիաների աշխատակիցների ու դպրոցականների համար։ Այլ գործվածքի վրայից ենք տեղադրում եւ Մարզում հիմնվել է դիմակայունության կենտրոն, որը միտված է Տավուշի բնակչության եւ համայնքների դիմակայունության բարձրացման, մասնավորապես առաջին օգնության, առաջին արձագանքման, աղետների եւ կլիմայի ռիսկերի կառավարման, սոցիալ-հոգեբանական եւ երիտասարդների ու երեխաների կայուն զարգացման ուղղություններով։ Կենտրոնն իր ձևաչափով եզակի է եւ հավակնում է դառնալ այդպիսին նաեւ տարածաշրջանային մակարդակով։ Հայկական Կարմիր խաչի ընկերությունն իր մասնակցությունն ունի նաև Իջևանի թափոնների կառավարման գործընթացում։ Կազմակերպությունը քաղաքում տեղադրել է 240 աղբաման եւ քաղաքապետարանին տրամադրել համապատասխան աղբահավաք մեքենա։ Իջևանի քաղաքապետարանն ապահովում է աղբի հավաքման գործընթացի հետագա տեխնիկական սպասարկումը։ Դիլիջանում ենք։ Կարուձևի կամավորական նախաձեռնության շրջանակում համապատասխան փորձ ունեցող կամավորները Ղարաբաղյան հակամարտության սրացման հետևանքով տեղահանված եւ տեղաբնակ անապահով ընտանիքների կանանց դասավանդում են Կարուձևի հմտություններ։ Կարի մեքենաները կամավորներին տրամադրվել են հայկական Կարմիր խաչի կողմից։ Միևնույն ժամանակ այսօր Լոռու մարզում Վանաձորում միջոցառում են իրականացնում 13 համայնքներում ստեղծված ակտիվ երկարակեցության գործողությունների նախաձեռնող խմբերը։ Դրա շնորհիվ տարեցները ներգրավված են համայնքի կյանքում, հանդես են գալիս նախաձեռնություններով եւ սեփական փոքր բիզնեսի ծրագրերով։ Կյանքի են կոչում հայկական Կարմիր խաչի ընկերության ֆինանսական աջակցության շնորհիվ։ Հայկական Կարմիր խաչի ընկերության ռազմավարական ուղղություններից է աղետների կառավարումը եւ Ստեփանավանի տարածքային մասնաճյուղում ստեղծված արտակարգ իրավիճակների արձագանքման եւ հումանիտար աշխատանքների համակարգման կենտրոնը համարվում է համայնքի աղետների կառավարման պահուստային կենտրոն, ավելի քան 30 տարվա տարիների փորձով անձնակազմի եւ տեխնիկական հագեցվածությամբ։ Նրանց շարքերում են նաև որակավորված մասնագետներ, միջազգային կարգի փրկարարներ, որոնք ներգրավված են եղել դեռևս 1988 թվականի Սպիտակի երկրաշարժի փրկարարական եւ հետևանքների վերացման աշխատանքներում։ Այստեղ կարելի է իրականացնել աղետի ռիսկերի ուսումնասիրություն, օրինակ հաշվարկել սպառնացող վտանգի հնարավոր հետևանքները եւ պլանավորել անհրաժեշտ արձագանքը։ Հայկական Կարմիր խաչի աղետներին արձագանքման թիմերը մշտապես վերապատրաստվում են այստեղ, թարմացնելով իրենց գիտելիքներն ու հմտությունները փորձառու մասնագետների հետ։
Այդ նույն պահին Արարատի մարզում շաքարախտի դեմ պայքարի համաշխարհային օրվա կապակցությամբ հայկական Կարմիր խաչի ընկերությունը կազմակերպել էր Global Walk Global Kyle միջոցառումը։ Այն ամենամյա ավանդական իրազեկման արշավ է, որն իրականացվում է դիաբետի համաշխարհային հիմնադրամի նախաձեռնությամբ եւ անց է կացվում աշխարհի տարբեր անկյուններում։ Առողջ ապրելակերպը, վարակիչ եւ ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարը առողջապահական ուղղությամբ տարվող աշխատանքների մի մասն է կազմում։ Այս միջոցառումը շաքարային դիաբետի կանխարգելման եւ խնամքի վերաբերյալ կրթում ծրագրի շրջանակում է։ Սրանով հայկական Կարմիր խաչի ընկերությունը հետապնդում է երկու նպատակ՝ շաքարային դիաբետ ունեցող անձանց աջակցող միջավայր ստեղծելու միջոցով հիվանդության բարդությունների կանխարգելումը եւ առողջ ապրելակերպի վերաբերյալ բնակչության իրազեկվածության բարձրացումը։ Այն իրականացվում է նաև Արագածոտնի եւ Գեղարքունիքի մարզերում, ընդգրկելով քաղաքային եւ գյուղական համայնքները։ Քիչ այն կողմ հայկական Կարմիր խաչի ընկերության բարեգործական ճաշարանն է, որը գործում է 2017 թվականից։ Միայնակ եւ անապահով 75-ից 85 տարեցներ շաբաթական 3 անգամ ստանում են բարձր կալորիականությամբ տաք սնունդ։ Համավարակով պայմանավորված անհրաժեշտության դեպքում կամավորները սնունդը հասցնում էին շահառուների տներ։ Տեղափոխվենք Սյունիքի մարզ։ Ղարաբաղյան հակամարտության 2020 թվականի սրացումից հետո այստեղ շատ համայնքներ սահմանամերձ դարձան, դրանից բխող բոլոր մարդասիրական հետևանքներով։ Ամենապարզ օրինակը անգամ գյուղատնտեսական աշխատանքների, զբոսանքի կամ ճամփորդության ժամանակ մարդիկ կարող են զոհվել կամ վնասվել պատերազմի հետքերի, ականների կամ պայթուցիկ մնացորդների պատճառով։ Արձագանքելով այդ խնդրին, հայկական Կարմիր խաչի ընկերությունը Հայաստանի սահմանամերձ մարզերում իրականացրեց պատերազմի պայթուցիկ մնացորդների եւ ականների վտանգի իրազեկում։ Իրազեկումն անցկացվել է տարբեր ստեղծարար միջոցներով։ Օրինակ, տիկնիկային թատրոնի, նկարչական մրցույթների եւ վիկտորինաների տեսքով։ Հայաստանի Հանրապետության Տավուշի, Գեղարքունիքի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերի սահմանամերձ համայնքների 110 թիրախային դպրոցների աշակերտների համար հայկական Կարմիր խաչի ընկերությունը կազմակերպել էր «Եղիր իրազեկված, եղիր պաշտպանված» կրթական արշավը։ Արշավի ավարտին պարգևատրվել են պայթուցիկ զինամթերքի թեմայով նկարչական մրցույթի եւ դպրոցական վիկտորինայի հաղթող աշակերտները։ Նորարարական այս մեթոդի շնորհիվ թեմատիկ մրցույթներում ներգրավվել են թիրախային համայնքների շուրջ 7000 դպրոցականներ, որոնցից 1320-ն արժանացել են խրախուսական պարգևների եւ մրցանակների։ Հայկական Կարմիր խաչի ընկերության թիմի անդամներն այցելել են բոլոր համայնքներ եւ կրթական հաստատություններ, հաղթող աշակերտներին փոխանցել մրցանակները եւ օգտվելով ընձեռված հնարավորությունից եւս մեկ անգամ իրականացրել առավել անվտանգ վարքագծային կանոնների ուսուցման եւ պահպանման գործողություններ։ Ինչպես նշում են մասնակիցներից շատերը, հայկական Կարմիր խաչի ընկերության կողմից կազմակերպված մրցույթների մասնակցության արդյունքում իրենք կարողացել են ստացած կարևոր տեղեկությունը հիմնավոր գիտելիք դարձնել, հնարավորություն ստանալով բացառել անցանկալի դժբախտ պատահարները։ Կապանում հայկական Կարմիր խաչի ընկերության մարզային մասնաճյուղի կամավորների հետ ենք։ Նրանք մշտապես հանդես են գալիս իրենց նախաձեռնություններով։ Օրինակ այսօր տեղահանված անձանց կացարանում հարդարում են կանանց մազերը։ Կամավորները պարբերաբար այցելում են նաև միայնակ տարեցների, զրուցում նրանց հետ, օգնում։ Պարզապես մարդկային ուշադրություն եւ ջերմություն փոխանցում հարազատ ու խնամող չունեցող մարդկանց։ Սահմանամերձ դարձած եւ տեղահանվածներին հյուրընկալած համայնքներում հայկական Կարմիր խաչի ընկերությունը դպրոցականների համար նախաձեռնել է ժպիտների ակումբներ, որտեղ կամավորների օգնությամբ երեխաները դասապատրաստում են անցնում։
Վերադառնանք Երևան, կենտրոնական գրասենյակ։ Այսօր պաշտոնական այց է սպասվում։ Տարածաշրջանային աշխատանքային այցի շրջանակում Հայաստան էր ժամանել Կարմիր խաչի և Կարմիր մահիկի միջազգային ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Ջագան Չաբագայանը։ Այստեղ նրան դիմավորեցին նախագահ Մխիթար Մնացականյանը և գլխավոր քարտուղար Աննա Եղիազարյանը։ Հյուրին ողջունեց Փարոս կամերային երգչախումբը։ Համատեղ գործունեության և ապագա ծրագրերի քննարկումներից հետո նախագահ Մխիթար Մնացականյանը հյուրին նվիրեց հայկական Կարմիր խաչի ընկերության 100-ամյակին նվիրված հուշամեդալը և 100 տարվա մարդասիրություն գիրքը։ Կարմիր խաչի միջազգային ֆեդերացիայի և հայկական Կարմիր խաչի ընկերության համագործակցությունն ավելի քան 30 տարվա պատմություն ունի, որը սկսվել է 1988 թվականի ավերիչ երկրաշարժից անմիջապես հետո։ Այնուհետև պարոն Ջագան Չաբագայանը և տիկին Աննա Եղիազարյանը մեկնեցին Շիրակի մարզ։ Գյումրու շուրջօրյա խնամքի կենտրոնում ենք։ Արդեն 2 տարի է, ինչ կենտրոնի կառավարումը ստանձնել է հայկական Կարմիր խաչի ընկերությունը։ Այստեղ խնամք են ստանում մոտ 160 միայնակ տարեցներ և հաշմանդամություն ունեցող անձինք։ Կենտրոնը հիմնանորոգվում է։ Ծառայությունների որակը բարձրացնելու նպատակով անձնակազմը մշտապես կատարելագործվում է։ Ստեղծվել է անկողնային հիվանդների խնամքի հատուկ բաժանմունք։ Փոփոխվել է սննդակարգը։ Կաթսայատան վերանորոգման շնորհիվ ապահովվել է տաք ջրի մատակարարումը։ Խնամքի կենտրոնի աշխատանքներին ծանոթանալուց հետո հյուրերը գնացին քաղաքի կենտրոն, դիտելու առաջին օգնության և փրկարարական աշխատանքների ցուցադրական վարժանքը։ Առաջին օգնության և աղետներին արձագանքման թիմերը հմտությունների կատարելագործման նպատակով անընդհատ վերապատրաստում են անցնում։ Միշտ պատրաստ են արձագանքելու և օգնելու։ Այդ նույն ժամանակ հայկական Կարմիր խաչի ընկերության տնային խնամքի թիմերն այցելում էին Շիրակի, Լոռու և Վայոց ձորի մարզերում բնակվող ավելի քան 400 միայնակ տարեցների և հաշմանդամություն ունեցող անձանց, իրականացնելով պրոֆեսիոնալ տնային խնամք։ Այս տարեցների քրոնիկ հիվանդություն և հաշմանդամություն ունեցող մարդկանց կյանքի որակն էապես փոխվել է ինտեգրված առողջապահական և սոցիալական ծառայությունների հասանելիության բարելավման շնորհիվ։ Կարմիր խաչի միջազգային ֆեդերացիայի ղեկավարը կառավարության մեծ դահլիճի նախասրահում ներկա գտնվեց նաև կամավորների միջազգային օրվան նվիրված միջոցառմանը։ Նա ծանոթացավ կամավորական ծրագրերին և գործունեությանը։ Սիրելի կամավորներ, դուք ամենուրեք եք։ Մենք այստեղ ենք արժևորելու և կարևորելու կամավորության դերը։ Հայկական Կարմիր խաչի և միջազգային ֆեդերացիայի գլխավոր քարտուղարները միասին շնորհավորեցին կամավորներին և Limitless ծրագրի հաղթողներին հանձնեցին դրամաշնորհների վկայագրեր։
Հայկական Կարմիր խաչի ընկերությունը հիմնվելով իր ավելի քան 100-ամյա փորձի վրա եւ հետևելով իր մարդասիրական առաքելությանը, ձգտում է մշտապես լինել ամենախոցելիների կողքին, հնարավորինս բավարարելու նրանց մարդասիրական կարիքներն ու մեղմելու տառապանքները։ Մենք օգնում ենք ձեր օգնությամբ։